Բարև ձեզ, սիրելի կայացած, ուժեղ և ամենակարևորը համարձակ հայ կանայք։ Հուսով եմ լավ եք, արդեն հանգստացել եք կամ պլանավորել եք ձեր հանգիստը, մաղթում եմ հաճելի, լիցքաթափող, հրաշալի հանգիստ։ Ես ձեր օգնության կարիքը ունեմ։ Հանդիպել եք թե ոչ, վերջին շրջանում մի շարք տեսանյութերով անդրադարձել եմ մեզ համար շատ կարևոր, խոցելի և զգայուն մի հիմնախնդրի, ընտանեկան բռնության կամ ավելի ճիշտ կանանց հանդեպ բռնության հիմնախնդրի։ Ձեզ դիմելու անհրաժեշտությունը առաջացել է տարբեր կանանց հետ իմ մասնավոր զրույցների արդյունքում, երբ պարզել եմ, որ նրանք ուրախ լինելով և կիսելով խնդրի կարևորությունը, ուրախ լինելով, որ բարձրաձայնում եմ դրա մասին, այնուամենայնիվ կաշկանդվում են և չեն կարողանում կիսել տեսանյութերը, հիմնականում ամուսինների արձագանքներից զգուշանալով։ Հաշվի առնելով խնդրի զգայունությունը, կարելի է հասկանալ սա։ Սիրելի կին, դատավորներ, դատախազներ, ոստիկաններ, քննիչներ, նախարարներ, այլ պաշտոնյաներ, քաղաքական գործիչներ, բլոգերներ, դերասաններ, գրողներ, նկարիչներ, բիզնեսմեններ, բժշկուհիներ, ուսուցչուհիներ։ Հայաստանի Հանրապետությունում բնակվում է, ըստ պաշտոնական վիճակագրության, 1 660 000 կին։ Ես ձեզ խնդրում եմ սոլիդարություն դրսևորել այս հիմնախնդրի շուրջ և ակտիվորեն տարածել տեսանյութերը այնպես, որ յուրաքանչյուր հայ կին դրանց հասանելիություն ստանա, յուրաքանչյուր հայ կին մտածի հնարավորություններ ստեղծելու ինքն իրեն և իր ընտանիքը բռնությունից պաշտպանելու համար։ Ես ապավինում եմ ձեր առաջին հերթին համարձակությանը, խնդրի հանդեպ ձեր զգայունությանը, խնդրի կարևորությունը կիսելու ձեր պատրաստակամությանը և սոլիդարություն ցուցաբերելու կամքին։ Շնորհակալ եմ յուրաքանչյուրիցդ։